Բարև ձեզ սիրելի երեխաներ, եթերում մաթեմատիկայի հեռուստադասն է։ Այսօրվա մեր դասի թեման խնդիրներն են։ Խնդիրները երբեմն լինում են շատ երկար, եւ խնդիրը հասկանալու համար մեզ պետք է լինում կարդալ մի քանի անգամ, իսկ կան խնդիրներ, որոնք բավական է կարդալ մեկ անգամ եւ գտնել լուծումը։ Այսօր ուզում եմ խոսենք խնդիրների, նրանց համառոտագրման եւ լուծման մասին։ Դե ինչ, դրա համար ուզում եմ մի պատմություն պատմել։ Ուրեմն Արևիկը դպրոցից տուն էր գալիս։ Մայրը զանգահարեց նրան, բա թե բարի երեկո, բալես, շուտ կգաս տուն։ Արևիկը պատասխանեց. Բարի երեկո, այո մայրիկ, շուտ կգամ։ Մայրը ասաց, թե կարող ես 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ բանան բեր տուն։ Եղավ մայրիկ, անպայման կբերեմ, ասաց Արևիկը։ Ի նկատի ունեցի ելակն արժի 8 լարի, իսկ բանանը 3 լարիով էժան է ելակից։ Արևիկը մտածեց և հարցրեց. իսկ ընդամենը քանի լարի պետք է վճարեմ։ Մայրը շատ զարմացավ, բայց զարմանքը թաքցնելով ասաց. դու արդեն մեծ աղջիկ ես և ինքնուրույն կկարողանաս հաշվարկ անել։ Մայրիկի սիրտը չկոտրելու համար Արևիկը պատասխանեց. իհարկե կարող եմ, ես շուտով կգամ։ Խոսափող անջատելուց հետո Արևիկը մտածմունքի մեջ ընկավ, հետաքրքիր է, քանի լար պետք է վճարել։ Այս պատմությունը մի խնդիր է։ Իսկ մաթեմատիկայում ես այդ խնդիրներին անվանում եմ մաթեմատիկական պրոբլեմներ։ Այս պրոբլեմը պետք է լուծենք, որը պատկանում է Արևիկին։ Արևիկը չգիտի, թե մոր հանձնարարությամբ 2 կիլոգրամ ելակին և 1 կիլոգրամ բանանի համար ինչքան պետք է վճարի։ Եկեք օգնենք նրանք։ Նախ ասեմ, որ մաթեմատիկական խնդիրներում ավելորդ տեղեկատվություններ չկա։ Օրինակ, եթե այս պատմության երկխոսությունից անենք բարև բալես, ուշ տուն կգաս, շուտ տուն կգաս, շուտ կգամ, անպայման կբերեմ բառերը, ապա ինքնըստինքյան կստացվի մաթեմատիկական խնդիր։ Դե տեսնենք, հանել ենք ավելորդ բառերը։ Ելակն արժի 8 լարի, բանանը 3 լարիով էժան է ելակից։ Դուստրը պետք է գնի 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ բանան։ Ընդամենը քանի լարի պետք է վճարի։ Նորից կարդամ, ելակն արժի 8 լարի, իսկ բանանը 3 լարիով էժան է ելակից։ Դուստրը ինչքան պետք է տա 2 կիլոգրամ ելակի և 1 կիլոգրամ բանանի համար, ընդամենը ինչքան պետք է վճարի։ Եթե նկատում եք կամ եթե ծանոթ եք խնդիրներին, խնդիրները կազմված են լինում 2 մասից։ Առաջին մասը այն մասն է, որը մեզ տալիս է տեղեկություն, ինչն է պարզ, ինչն է հայտնի։ Այդ մասը կոչվում է խնդրի պայման։ Իսկ երկրորդ մասը, ինչը պետք է մենք լուծենք, հասկանանք, բացահայտենք, կոչվում է խնդրի պահանջ։ Որպեսզի ավելի լավ հասկանանք, ես այն առանձնացրել եմ գույներով։ Ուրեմն, ելակն արժի 8 լարի, բանանը 3 լարիով էժան է ելակից, դուստրը պետք է գնի 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ բանան։ Իսկ հարցը պահանջը ընդամենը քանի լարի պետք է վճարի։ Պայման և պահանջ։ Բայց կան խնդիրներ, որտեղ պահանջը ոչ թե վերջում է գտնվում, այլ գտնվում է մեջտեղի մասում, կամ կան խնդիրներ, որ խնդրի պահանջը հենց առաջի նախադասության մեջ է, բայց այդպիսի խնդիրները շատ քիչ են հանդիպում։ Էկրանին ցուցադրել եմ երկրորդ տարբերակը, երբ խնդրի պահանջը գտնվում է մեջտեղի մասում։ Ելակն արժի 8 լարի, բանանը 3 լարիով էժան է ելակից,
Ընդամենը քանի լարի պիտի վճարի, սա պահանջն է, եթե դուստրը պետք է գնի 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ բանան։ Հիմա անցնենք խնդրի լուծմանը։ Արևիկը մտածմունքի մեջ էր ընկել, մտածում էր ելակը արժի 8 լարի, բանանն արժի 3 լարիով էժան, պետք է գնեմ 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ ելակ և 2 կիլոգրամ բանան, ինչքան պետք է վճարեմ։ Դրա համար մաթեմատիկան երկար բարակ խոսել չի սիրում։ Դրա համար նախ պետք է մենք սովորենք համառոտագրել խնդիրը։ Այսինքն այն պատմությունից կրճատելով մենք ստացանք խնդիր, իսկ խնդրի համառոտագրած ձևը ավելի կենտրոնացնում է մտածելու, տրամաբանելու և ելք փնտրելու վրա։ Դրա համար համառոտագրում ենք։ Դուք վերցրեք ձեր նոթատետրերը և գրանցեք խնդրի համառոտագրման ձևը, որովհետև դասի վերջին նույն նմանատիպ առաջադրանք եմ հանձնարարելու։ Գրում ենք խնդիր, վերադառնում ենք մեր խնդրին, թեկուզ այս տարբերակը, ելակն արժի 8 լարի, ես կթողնեմ միայն ելակ, էլ չեմ գրի արժի, գծիկ կդնեմ և կգրեմ 8 լարի։ Բանանը 3 լարիով էժան է ելակից։ Կգրեմ բանան, կոնկրետ ինչ արժի բանանը չգիտենք, դրա համար կգրեմ 3 լարիով, էժանեն կփոխարինեմ փոքրի նշանով, մեզ ծանոթ է։ Ինչից բանանը 3 լարիով էժան է ելակից։ Շարունակենք, դուստրը պետք է գնի 2 կիլոգրամ ելակ և 1 կիլոգրամ բանան։ Դա էլ տեղեկությունը չէ, ուրեմն դուստրը պետք է գնի 2 կիլոգրամ ելակ, և բանան Այսքանը խնդրի պայմանն էր, դրա համար, որպեսզի շարունակենք հարցը գրանցել, կսահմանազատենք պայմանը պահանջից։ Սա համառոտագրման կանոնն է։ Հիմա հարցը, ընդամենը քանի լարի պետք է վճարի։ Այս սրա համար գոյություն ունի համառոտագրելու շատ ձևեր, բայց ես առաջարկում եմ չհամառոտագրել հարցը։ Երբեմն գրում են ընդամենը գիծ հարցական, բայց մենք հարցը արտագրենք ամբողջությամբ։ Մենք համառոտագրեցինք խնդիրը, հիմա մնում է գտնել լուծումը, չկա խնդիր, որ լուծում չունենա։ Դրա համար դուք մտածում եք, Արևիկն էլ է մտածում։ Ես գիտեմ, որ
Ձեզանից յուրաքանչյուրը մտածում է յուրովի եւ յուրովի գտնում ելքեր։ Արևիկ այսպես է մտածում. ելակի գինը գիտեմ, արժի 8 լարի։ Բայց չգիտեմ, թե ինչ արժի բանանը։ Նա շարունակում է մտածել. հետևաբար պետք է առաջին հերթին իմանամ բանանի գինը։ Բանանը մենք գիտենք, որ 3 լարիով էժան է ելակի գնից։ Մայրիկ Արևիկին չէ, որ ասաց, որ բանանը 3 լարիով էժան է ելակի գնից։ Մայրս ասաց, որ բանանը 3 լարիով էժան է ելակից։ Ուրեմն, բանանի գինը իմանալու համար պետք է ելակի գնից հանեմ բանանի գինը։ 8-ից պետք է հանեմ 5։ Ուրեմն, շարունակենք լուծումը։ Ես կշարունակեմ հաջորդ հերթին, իսկ դուք ձեր տետրերում հենց տակը կգրեք լուծում եւ այստեղ պետք է գրենք մեր քայլերը քայլ առ քայլ։ Ուրեմն 8-ից կհանեմ 3 կստանամ 5, ես իմացա, թե ինչ արժի 1 կիլոգրամ բանանը։ Այնուհետև ես կճշտեմ, թե ինչ արժի 2 կիլոգրամ ելակը։ Եվ այսպես Արևիկը ճշտեց, որ 2 կիլոգրամ ելակին պետք է տա 16 լարի, իսկ 1 կիլոգրամ բանանին 5 լարի։ Իսկ որպեսզի իմանա ընդամենը քանի լարի պետք է տա, նա կգումարի մեկը մյուսին։ Կստանա 24, այստեղ վրիպում եմ արել 24։ Հիմա եկեք հաջորդականությամբ գրենք։ Խնդրի լուծման ժամանակ կարևոր է գրել նաև հարցերը։ Ուրեմն, երբ մենք իմացանք բանանի գինը, 8-ից հանեցինք 3, ստացանք 5։ Ուրեմն, հարց ինչպես կձևակերպենք, ինչ արժե 1 կիլոգրամ բանանը։ Բանանը արժի ելակի գնից հանած 3 լարի, 5 լարի։ Երկրորդը, մենք գիտենք, որ ելակի գինը 8 լարի է, իսկ 2 կիլոգրամ ելակի գինը ինչպես գտանք, 8-ին գումարեցինք 8, ինչ արժի 2 կիլոգրամ ելակը։ Ելակի, քանի որ 1 կիլոգրամ ելակի գինը 8 էր, 2 կիլոգրամինը եղավ 8-ին գումարած 8։ Ընդամենը ինչքան պետք է վճարել։ Դրա համար 2 կիլոգրամ ելակի գնին կավելացնենք 1 կիլոգրամ բանանի գինը։ Ստացանք 24 լարի։ Ուրեմն Արևիկը խանութում պետք է վճարեր 24 լարի եւ անպայման գրում ենք պատասխանը։ Պատասխանը երբեմն գրում են կրճատ, բայց ես նախընտրում եմ գրել ամբողջությամբ։ Այսքանը բալիկներ։ Կարդացինք, պատմությունը դարձրեցինք մաթեմատիկական խնդիր, համառոտագրեցինք եւ լուծեցինք, սովորեցինք ճիշտ լուծումը գրանցելու եւ ճիշտ համառոտագրելու կարգը։ Որպես տնային առաջադրանք հանձնարարում եմ 1 խնդիր ինքնուրույն գտնեք համացանցից կամ ձեր գրքից եւ համառոտագրեք այս ձևով։ Այսօրվա մաթեմատիկայի դասի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ երկուշաբթի օրը ցտեսություն։